Վիվարոն 120 միլիոն դրամ է խաղարկում Եվրոֆորիայի ֆուտբոլային մրցաշարում։ Կատարիր խաղադրույքներ Եվրո 2020-ի հանդիպումների վրա։ Անցիր Top 150-յակ ամենօրյա շահումներից ամենաբարձր գործակիցների հանրագումարով ու շահիր 120 միլիոն դրամից մասնաբաժին։ Վիվարո, խաղա հաճույքի համար։ Եվ այսպես, Բաքվում ընթացող մեր տղաների դատավարությունը քիչ է ասել ցինիզմ է, արևմտյան արդարադատության երեսին թքելու պես մի բան։ Պատկերացնում եք աբսուրդը, Բաքվում գտել են մեկին, որը ցուցմունք է տվել այս օրերին բեմականացվող դատավարությանը, թե հայ ռազմագերին Բաքվի մետրոյում պայթյունի կազմակերպիչներից է։ Ուշադրություն, այլ ոչ թե մասնակիցը։ Աբսուրդը գիտեք որն է, որ գերեվարված հայի նկատմամբ պատերազմական հանցագործություն չի գտնվել։ Ստիված են եղել հորինել քառորդարյա շանտաժը, բա ոչ էին ասի, դատում ենք իր տունը պաշտպանողին։ Թվում է միջազգային իրավունքի պահապանները պետք է աղաղակեին իրար հերթ չտալով, բայց ստանում ենք լրության այն նույն դեմոնստրացիան, որը կիրառվեց այս մութ պատերազմի հանցագործությունների ժամանակ։ Եվ ուրեմն նորից լսեք, որ զերո են հայի և Հայաստանի ինքնությունը պաշտպանող ձեր արժեհամակարգային բոլոր կոչերը, եթե դրանք իզորու չեն կանգնեցնել ձեր կուշտ հայացքների առջև իրականացվող մարտակերությունը։ Որովհետև իրավունքի բռնաբարման նավթոբարոնի այդ աճպարարությունը նախևառաջ ձեզ է ստորացնում, մերն ուրիշ է, մենք նման պատմական փուլ ապրել ենք արդեն, երբ հենց կուշտերի ու անհոգիների արդարադատությունը փրկելու համար գերմանական դատարանը ստիպված էր արդարացնել Էրդողանի նախընտրած հերոսին, Թալյատին գնդակարած Սողոմոն Թեյլերյանին։ Հաջողություն։